Բարև ձեզ, եթերում Արեմտյան Հայաստանի հեռուստատեսությունը ներկայացնում աշաբաթվա լուրերի ամփոփիչ ծրագիրն Արցախի բարբառավը։ Արեմտյան Հայաստանը Հանրապետության ազգային ժողովին 24-րդ նիստն է ելել։ Ստեփանակերտ Տիգրան Մեծ թաղամասի սեյսմամեկուսացվող 9 հարկանի շենքի տները ռեմոնտն ընան։ Լավրովինա Արարատ Միրզոյանին համատեղ ասուլիսը։ Ասկերան խաղահրապարակն սարքում։ Արցախեն Ադրբեջանի վերահսկողության տակինելը նշանակում է հայերի էթնիկ զտում։ Դեսպան Մկրտչյան։ Սերգեյ Լավրովը քեցալա հայերի ցեղասպանության հուշահամալիր, զոհերի հիշատակին հարգանքի տուրք մատուցելի հետի։ 2022 թվականի հունիսի 8-ին Արեմտյան Հայաստանը Հանրապետության ազգային ժողովին 24-րդ նիստն է ելել։ Վերին 15 պատգամավոր է մասնակցել։ Օրակարգային հարցեր են քննարկվել։ Պատգամավորներին հարց են տվել Թահուկ Կոզի Յուրան, թեկնածությունը հաջորդ ընտրություններավը տինի, որպես ազգային ժողովի նախագահ, մինգել որպես Արեմտյան Հայաստանի Հանրապետության հաջորդ նախագահ։ Ազգային ժողովի նախագահը Արեմտյան Հայաստանի Հանրապետության նախագահին հրամանագիրն է կարդալ։ Վեր Պաբլո Թայլանյանը Ուրուգվայ Արեմտյան Հայաստանը պատվո հյուպատոսի պաշտոնին այն են։ Ստեփանակերտա Տիգրան Մեծ թաղամասին Պերվի փակողուն թիվ 8 շենքումը սեյսմամեկուսացման աշխատանքներին անում։ Սրա մասին Արցախ պրեսին թղթակիցը հետ զրույցումը ասալա Արցախի Հանրապետության քաղաքացիության նախարարի տեղակալ Արամ Գասպարյանը։ Ու նշալա վերգերատեսչության հրավերավը Արցախ սեյսմամեկուսացման տեխնոլոգիայի հեղինակ, տեխնիկական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, ակադեմիկոս Միքայել Մելքումյանն է եկալ։ Շենքին սեյսմամեկուսացման աշխատանքների ընթացքին ծանոթանալի ու հեղինակային վերահսկողություն իրականացնելի հետի։ Ռուսաստանը Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը ասալա. Հայաստանին Ադրբեջանի սահմանազատման գործընթացին վախտը Ադրբեջանը հայկական պետական սահմանան տույս ուրիշ հարցի դիտարկում իննան չի, կապված այն տարածքներին հետ, շտեղ ժամանակավորապես ռուսական խաղապահ զորախումբն է կանգնած։ Իսկ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը ընդգծալա. Վեր Ադրբեջանին զինված ուժերին ցերքը ընկած Արցախը մշակութային ու կրոնական շատ հուշարձանների պահպանման խնդիրը վանդալիզմի գործողությունների ֆոնին միջազգային ներգրավվածությունը պահանջում։ Արցախի Հանրապետության ասկերանը Նելսոն Ստեփանյան թաղամասումը խաղահրապարակ ընսարքում։ Սրա մասին Արցախ պրեսին թղթակիցին տեղեկացրել է ասկերանը քաղաքապետ Հայկ Շամիրյանը, ընդգծելով քաղաքումը թեզա խաղահրապարակին անհրաժեշտությունը։ Խաղահրապարակը ասկերանա ու քույր քաղաք Բուկբելի Էրի, Ֆրանսիա համագործակցության շրջանակներում նասարքվում Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցներով։ Շինաշխատանքներն քաղաքապետարանն է վերահսկում։ Խաղահրապարակումը մինիֆուտբոլի, վոլեյբոլի դաշտերային են, նստարաններ են տեղադրվելու, ներկայացրել է քաղաքապետը։ Արցախը Ադրբեջանի վերահսկողության տակին ինելը նշանակում է հայերի էթնիկ զտում։ Արմենպրեսին հաղորդելավը սրա մասին նշալա Ալբանիա Հայաստանի Հանրապետության դեսպան Տիգրան Մկրտչյանը։ Ալբանին հանրային ռադիոհեռուստաընկերությունը տված հարցազրույցին վխտեն։ Ներկայացնելով Ղարաբաղյան խնդիրը դեսպանը նշալա, որ Ադրբեջանը ուզում է սաղ սխալ ձևով ներկայացնել։ Արցախը տարածաշրջանը որպես այդպիսին կա, ու ադրբեջանցին կարել չի Արցախը անուն ջինջի։ Ռուսաստանը արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը Հայաստանը արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանին հետ քեցալա Արեմտյան Հայաստանը հայերին ցեղասպանության հուշահամալիր ու հարգանքի տուրք համատուցած ցեղասպանության զոհերի հիշատակին։ Սրա մասին տեղեկացնում է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը Հայաստան 3 օրով է եկել։ Մհենք Արտուր Խաչենցի «Կյասս քիսս» երգը նվիրում ենք մեր սիրելի դիտորդներին։ Կտեսնվենք հաջորդ շաբաթ։ Կյասս քիսս